սովորականեք այս ու մցնել շշի մեջ։ Դե ինչ սկսեցինք։ Ահա դեր մեր էքսպերիմենտը ստացվեց։ Հիմա կատարում ենք այս փորձը։ Հիմա այս անձեռոցիկը կշրջեն։ Նա չի թափ։ Ագում ենք անձեռոցիկը և տրտում ենք ալե ապ սահրը աշկ է ոչ ու բան այստեղ ջուր չկա դու կարող եք այս փորձը փորձել տանը ձեր հետ էր Ալեք Ֆրանգյանը Դե ինչ, հաջողություն։